Բարև ձեզ սիրելի ջևանցիներ։ Երեք ես Արարատում նմանատիպ հանրահավաքի մասնակցում եւ միջև հանրահավաքի սկսվելը իսկապես մոտեցան մեզ տարբեր մարդիկ, մեր հայրենակիցները, գյուղաբնակներ, քաղաքի բնակիչներ, մարդիկ արդեն ճանաչում են եւ դու ուրախանում ես, որ մարդիկ իրեն սիրտը ցավում է իր հայրենիքի ճակատագրի համար։ Մարդիկ հետաքրված են, մարդիկ անտարբեր չեն։ Սակայն ուզում եմ ասեմ, ինչ ա մենք կրակնենք ընկել այս իշխանությունների ձեռքը, որ անընդհատ պետք ա մարդիկ աղքատանան։ Երեկ ես ասեցի, Անդրկովկասում անհարմար ա, էլի ուղղակի անհարմար ա, 32% աղքատությունը որն ա, 2.7 միլիոն մարդուց 1 միլիոն ա աղքատա, սազում ա մեզ բա։ Չի սազում մեզ, սազում ա, որ մենք ստանանք օրը 1700 դրամ նվազագույն աշխատավարձ, 1700 դրամ։ Այսինքն դուք կարող եք 1700 դրամով ապրել։ Բա ո՞նց ապրեն։ Վերջը պիտի պատասխան պահանջեք, թե չէ։ Նորից տարածաշրջանում 3 հանրապետություններից ամենանվազագույնն է։ 25-30 հազար դրամ թոշակով հնարավոր է ապրել, հնարավոր է դեղեր առնել, հնարավոր է ուսման վարձը վճարել, որը մեկը թվարկես։ Էլ եմ ասում, պարզ անկես մարդկային խոսակցունա։ Ամենաքիչ ներդրումներն է Հայաստանում կատարվում, ոչ փոքր բիզնեսում, ոչ միջինում, ոչ էլ խոշորում։ Երեկ ես ասեցի Նահերիտի մասին, կարող են խոսել ուրիշ գործարանների մասին, ոնց կարող են մարդիկ բերել մի քանի տասնակ, մի քանի 100 միլիոն դոլար ներդնել, որ վախենում են այս երկրում անկայուն վիճակից։ Օրինակ, վերջի 3 տարում 72 անգամ հարկային օրենսդրության մեջ փոփոխություն է կատարվել։ Հիմա եթե 6 ամիսը մեկ դու հարկերի մասին օրենսդրությունը փոխում ես, այս ներդրողը ո՞նց կաստեղ, ո՞նց աշխատի, ո՞վ է երաշխիքներ տալու, հարց ենք տալի կառավարությունը։ Հարգելի կառավարություն, դուք երաշխավորում եք ներդրումները, պատասխան չկա, անհայտ է, երաշխավորում են թե չէ։ Եվ վերջի վար օրինակը առևտրի ոլորտի մեր աշխատակիցների այս վերջի շրջանառության հարկի խնդիրներ, որ մենք պայքարում ենք, դրա մասին այլընտրանքային օրենքի նախագիծ ենք ներկայացրել, բայց կառավարությունը զիջման չգնաց։ Բայց մենք սիրելի հայրենակիցներ, հետամուտ ենք լինելու, որ 36-37 հազար Հայաստանում առևտրի ոլորտի աշխատող կա, այս մարդկանց նորից 5-6 հազար ձեռնարկությունները չփակվեն։ Որովհետև եթե խոշոր ձեռնարկությունը կարողա մի տարի, տարի ու կես, 2 տարի դիմանա, փոքրը եթե 2-3 ամիս ապրանք չստացավ, անպայման փակվելու է։ Սա բիզնես չի, սա սոցիալական խնդիր է։ Ես ասել եմ, էլ եմ ասում, ինչի ենք ուզում նորից հարկային տեսչության մեր հայրենակցին, քաղաքացուն նորից ուղարկենք փոքր ձեռնարկություն։ Նորից ուզում ենք, որ մարդիկ բողոքեն, հարկային եկավ, հարկայինը չի թողում, պրոբլեմներ կա, բա ո՞նց անենք, արտագաղթենք եւ այլն։ Ում հարցնում ես, շրջանառություն չկա, ասես ո՞նց է գործերդ, ասում ախի չգիտես ո՞նց է։ Ինչ կա, շահույթ չկա։ Պարզ հասարակ հաշվարկ եմ անում, եթե օրը 100 000 դրամի շրջանառություն անում, այս ասենք թե մանրածախ օբյեկտը, դրանից իրա մնում է 10-12 000, դրանից պետքա վաճառողին աշխատավարձ տա 3000 դրամ, դրանից պետքա ինքը ապրանք տանող բերողին վարձակալության վճարը, ջերրությունը, տակը բան չի մնում, ասինքն փակվում է դա։ Հիմա վերերեք ասում եք, բոլոր ապրանքները փաստաթղթավորեք, որ փաստաթղթավորենք, փաստաթուղթն էլ չի տալի խոշորը, ո՞նց աշխատի, վերջը փակվելու է։ Ինչ անենք, անտարբեր նայենք այդ երևույթին, չենք նայելու, մենք պայքարելու ենք։ Նաև ես ասեմ ձեզ, որ մեր երկրի շրջանակներում, մեր կուսակցությունների ազգային ժողովում ակտիվ օրենքներ ենք մենք շրջանառության մեջ դնում, բայց 30-40 օրենքից 2-3 օրենք են հասկացնում։ Հետո կառավարությունը ասում եք համագործակցեք, ի՞նչ եք ուզում, եկեք քննարկենք, հա բջան, ո՞մ է քննարկենք, ինչ որ ասում եք չեք լսում։ Առաջ անցնելով, սիրելի հայրենակիցներ, պետք է նաև հետևյալը ասեմ, որ իսկապես ձեզ հետ միասին մեզ սպասում է դժվար ճանապարհ, և ես ուզում եմ հարցնեմ ձեզ, դուք ուզում եք, որ այս երկրում փոփոխություններ լինի։ Դուք հավատում եք այստեղ կանգնած քաղաքական ուժերի ծրագրերին և կարգախոսներին։ Դուք ուզում եք, որ իշխանափոխություն լինի։ Ուրեմն մենք պետք է ջանքեր գործադրենք, ձեզնից է կախված ամեն ինչ։ Մենք ոչ թե եկել ենք ուղղակի զրուցենք, աշխատենք միջև ժամը 6-7-ը, գնանք տուն, ասենք դե գնացինք, աշխատեցինք, ի՞նչ խնդիր կա, մենք պատգամավորենք։ Մենք ասում ենք, որ սա փոքր տնտեսություն ունեցող երկիր է, շատ հեշտ եւ ճիշտ կարելի է կառավարել, արդյունավետ կառավարել,
Որովհետև նոր կառավարության նշանակման ժամանակ ամենաբարձր քաղաքական մակարդակով ասվեց, որ երկու խնդիր կա, որ պետք է լուծվի. Տնտեսական աճ, որը չունենք, ասենք իրանք ընդունում են, եւ վստահություն կառավարության նկատմամբ վերականգնել, ասենք իրանք են ընդունում, որ այս կառավարությունը վստահություն չունի։ Հիմա ինչա վերականգնում այդ վստահությունը, ես ձեզ հարց եմ տալի, կառավարության նկատմամբ դուք վստահություն ունեք։ Ուրեմն ամեն ինչ մեզ պարզ է, ամեն տեղ որտեղ մենք գնում ենք, այս հարցադրումները արվում է, եւ այս ամեն ինչը բյուրեղացվելու է, ավելի ամբողջական է դառնալու, երբ որ մենք գնանք արդեն ազատության հրապարակ հոկտեմբերի 10-ին, ոչ թե դա լինելու է 1, 2, 3, 10 կուսակցության կարծիքը, դա լինելու է ամբողջ ժողովրդի կարծիքը, մենք մեր խղճի առաջ մաքուր ենք, դա ձեր բոլորի կարծիքն է, ուղղակի մենք պետք է ճիշտ ձևակերպենք, մենք պետք է ուժեղ լինենք, կամ ցուցաբերենք, հետևողական լինենք եւ հաջողություն անպայման կլինի։ Հայաստանը գիտեք ինչտեն չի, որ մի հատ ինչ որ առանձնահատուկ ինչ որ միջավայրա, որտեղ չի կարելի այդ փոփոխություն անել։ Աշխարհում կան քաղաքական գործընթացներ, մենք ո ինֆորմացիոն վակուումի մեջ շրջապատման մեջ ենք, ամեն օր տեսնում ենք, թե աշխարհի որ պետություններում ինչ է կատարվում, սակայն ես անձամբ դեմ եմ, որ կտրուկ ցնցումներ լինեն, մենք պետք է շատ զգուշ լինենք, բայց նաեւ պետք է շտապենք, որպեսզի միջ ներս չլինի, որ այդ արտագաղթից հետո ստեղ մնա ընդամենը 500 000 մարդ։ Չի կարելի թույլ տալ այդ բանը, մենք պետք է ազնիվ գտնվենք, եւ երբ որ տարբեր խնդիրներ է առաջանում նաեւ ազգային ժողովում, իշխանության ներկայացուցիչները մեզ ասում են, գիտեք ինչ, դու եք, դուք եք իշխանություն, այն դուք պատգամավոր եք, ուրեմն լավ չեք պայքարել, դե ուրեմն մենք էլ ասում ենք այդ պայքարը տանելու ենք, այդ մարդիկ որ գալիս են Դեմիրճյան փողոց, Բաղրամյան փողոց, ինչի հարգելի քաղաքական մեծամասնություն, ձեր պատգամավորները դուրս չեն գալի այդ մարդկանց հետ խոսեն։ Հա, ուրեմն այս խնդիրները նորից եմ կրկնում, մենք պարզ ճակատով ենք, մեր խիղճը մաքուր է եւ մենք ճիշտ ճանապարհի վրա ենք, ամեն ինչ պետք է կազմակերպված բարձր մակարդակով իրականացնենք։ Հիմա մի քանի խոս 12 կետերի մասին։ Մի քանի օր առաջ կառավարությունը գրավոր տեղադրեց նաեւ ուրեմն ինտերնետային կայքերում պատասխանը այն 12 պահանջների, որ երյակը, նաև քարյակը այդ 12 կետերը առաջադրել է մինչև սեպտեմբերի 30-ը, ժամկետը լրացել է, եւ խնդրեմ մենք արձագանքենք շատ հակիրճ այդ պատասխաններին։ Առաջին հիմնական հարցը դա կուտակայինն է, հարցերից մեկը։ Այն կերջան, ասում ենք 40 տարի հետո այդ փողը, որ դու տանում ես, ո՞վ է երաշխավորը, դու գարանտ ես, որ այդ 40 տարի հետո այդ փողը մարդիկ ստանալու են, որևէ բան չեմ պատասխանում։ Ուրեմն խնդիրը լուծված չի, ասպասահմանարական դատարանը լուծել է, լուծված չի։ Խնդիր համար երկրորդ, վարկային տոկոսադրույքները, հնարավոր է 16-24% վարկերով որևէ բիզնես անել, դուք տեսել եք բիզնեսի շահութաբերությունը ինչքան է։ Ուրեմն ժողովրդի մի մեծ հատված վարկային տոկոսադրույքների տակ է եւ չի էլ երևում դրա վերջը որն է։ Մարդիկ մի տեղից այդ գրավի առարկան հանում են, մի բանկից տանում են մյուսը, մի բանկի վարկով մյուսը, լավ միչև երբ են գնալու այդ պարկերը, ոնց ապակվելու։ Երրորդ կարևոր հարցը հարկերի մասին ես ասեցի, բազմաթիվ օրենսդրական նախաձեռնություններ ունենք, որ հարկային բեռը պետք է իջացնել, որ փոքր բիզնեսը չպետք է դիտարկել որպես հարկատու, իրանք խոսքով ասում են, բայց գործով այլ բանա ստացվում։ Ես ինքս լինելով տնտեսագետ համոզված եմ, տեսեք Իջևանը, ես Իջևան գալուց առաջ նորից ուրեմն նայեցի մի քանի թվեր, 2004 թվի մարդ համարով Իջևանում 21000 մարդ է հաշմարված, հարց եմ տալու, այսօր 21000 մարդ կա Իջևանում ապրող։ Իջևանը եղել է խորհրդային միության Իսկանդր Կովկասում առաջինը գորգագործության կենտրոնը, ինչ է կատարվում այդ գորգան, հայ գորգը եղել է հայտնի բրենդ, դեռևս խորհրդա, ինչ է կատարվում, Իջևանը եղել է փայտավերամշակման խոշորագույն կոմբինատ, որտեղ է, Հայաստանը պետք է դառնա նորից արդյունաբերական երկիր, որտեղ հայ մարդու ստեղծագործական միտքը, հայ ինժեների միտքը, տաղանդը ամբողջ խորհրդային միությունում հայտնի ա եղել, հայ ճարտարապետները ընդունված ա եղել ամբողջ խորհրդային միությունում եւ ամբողջ աշխարհում, հիմա ինչ են կարել, քայքայել են արդյունաբերությունը, քանդել են, եւ ես վերջի իմ օրենսդրական նախաձեռնությունը եղել է արդյունաբերական քաղաքականության մասին մայր օրենք, որ պետքա կառավարությունը ինքը նախաձեռնի, մենք ենք նախաձեռնել, հույս ունենանք, որ գոնե ինչ որ փոքրիկ շարժումներ մարզերում հարկային ազատ գոտիներ կարողա լինի։ Եվ այլ հարցեր, ես չեմ ուզում 12 կետերը որոտանի հարց, ունենք մենք նայրիտի հարց, որ ընդամենը պետք է կամ ցուցաբերել, որ հանձնաժողովներ ստեղծվել, չի արվել ընդամենը, շատ քիչ բան արվել, ամփոփելով խոսքս, սիրելի ժողովուրդ, ես էլ եմ ասում, մենք պետք է հավատանք, որ փոփոխություն պետք է լինի,
ձեր ճակատագիրը, մեր ճակատագիրը, մեր միասնական ջանքերի շնորհիվ կարող է փոխվել։ Ես ձեզ մաղթում եմ հաջողություն, բոլորիդ կոչ եմ անում հոկտեմբերի 10-ին գալ եւ վճռականորեն շարժվել առաջ։ Շնորհակալություն։